Շատ շուտ համակերպեցի թիմին, շատ լավ թիմ է, շատ լավ ընտանիք է։ Կարծում եմ, այսպեսի աշխատանքի շնորհիվ կարող ենք հասնել մեծ բարձունքների, փորձենք ամեն խաղում 3 միավոր վաստակետը շարժվել առաջ։ Ցախ երևի, բայց երկու դիրքերում է կարող ենք նույնիսկ լավ դասավորել, որ դիրքում կարող ենք թիմին օգնել այդ տեղը խաղում։ Ամեն խաղով ավելի բարելավում ենք, ես թվում է արդեն առաջնության մեջ ավելի լավ կհասկանանք իրար։ Կարծում եմ Հայաստանի երևի երկրորդ երիտասարդ թիմերից մեկն է նոան։ Բոլոր հետ շփվում ենք, ընկերություն ենք անում, շատ լավ ընտանիք է, ասեցի։ Լավ թիմ է, չգիտեմ, հաճել է, որ երիտասարդները շատ են Հայաստանին, Հայաստանի թիմերում։ Պետք է շատ լավ աշխատել, որպեսզի կարողանանք պայքարել Եվրոպա լիգա դուրս գալու համար։ Կարծում եմ, ես մոտ դա կստացվի, պետք է ամեն խաղում հաղթենք, որպեսզի կարողանանք Եվրոպա լիգայի ուղեգին նվաճել։ Արդյոք շատ լավ թիմ է, կարծում եմ, եթե կարողանանք ցուցարել մեր խաղը, որը մարզիչ նպահանջում, կարողանանք վաստակել մեր 3 միավորը եւ շարժվել առաջ։ Հնականաբար շատ պետք է խաղալ մեր բարձրագույն լիգա, որպեսզի կարողանանք բան արտերկրի հավաքականների դեմ կարողանանք լավ դրսևորել մեզ։ Շատ լավ է, որ կարողանում ենք մեզ ցույց տալ այստեղ եւ հավիրվել հավաքական։ Դեռ ծառայության մեջ եմ, ես ցանկ եմ տարուց ավել դեռ պետք է Հայաստան խաղամ եւ օգնեմ նոային, հետո կտեսնենք։